Բարոյական կամներ, եւս մեկ անգամ ողջունում ենք ձեզ Երևանի ժամանակով 10:16 րոպե։ Դուք էլ եթե Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս եք բնակվում, ձեր ժամացույցին նայեք եւ այնուամենայնիվ ձեր կողմնորոշումը թող լինի հենց Հայաստանով ու մայրաքաղաք Երևանով։ Կիրակի է օրը, մարտի 4-ը եւ մենք 9:30-ից ուղիղ եթերում ենք, արդեն մի քանի տեսանյութ դիտել ենք, սա մի տեսակ հիշեցման կարգով նրանց համար, ովքեր արթնացել էին կամ գուցե դեռ լուսումութի մեջ էին կամ կեսքուն կես արթուն, հիմա արդեն ոտքի վրա է, իհարկե կան մարդիկ, որ մուշ-մուշ դեռովս քնած են, լավ են անում կիրակին հանգստյան համար։ Մեծ ծրագրի երկրորդ հատվածն է, ու ես ծանուցման մեջ նշել էի, որ մենք հյուրընկալելու ենք իմ կարծիքով գոնե հետաքրքիր մի մարդու, հետաքրքիր զրուցակցի, ում հետ խոսելու ենք խաչերի մասին, ոչ միայն խաչը իր այսօրվա անկալմամբ, այլ առասարակ խաչ երևույթի, որ մենք անվանում ենք, անվանել ենք նաև իհարկե ճանկախաչեր, կերխաչեր, արևախաչեր եւ այլն։ Մենք սրանք անդրադառնանք, բայց խաչը իհարկե վերջին 1700 տարիների ընթացքում խաչ քրիստոնեություն կապը ուղղակի ընկալվում հայերիս համար, եւ նույն այդ խաչը իր դրսեւորումն է ունեցել հենց խաչքարերի վրա, որը դարձել է նաեւ հայ ժողովրդի ու մի տեսակ Հայաստանի յուրատեսակ այցեքարտը։ Շաբաթվա ընթացքում մենք մեր հեռուստատեսությունը առասարակ լրատվամիջոցները եւ ժողովուրդը անդրադարձան նաեւ Սումգայիթի հերթական տարելիցին, դրանից ավելի առաջ մենք խոսեցինք եւ նշեցինք 1988 թվականի վերազարթոնքի ազգային շարժման մասին, որից հետո իհարկե ամենալուսավոր կետը եղավ 20-րդ դարի, երբ հռչակվեց Հայաստանի Հանրապետությունը, բայց ուղին դժվար էր ու ծանր։ Սումգայիթին հաջորդեցին նաեւ այլ, ինչ ասենք, դաժան, հա, իրադարձություններ, նաեւ ստացվեց այնպես, որ ցեղասպանության եզրը սկսեց կիրառվել նաև մշակույթի հետ զուգորդվելով, մշակութային ցեղասպանություն, որը կատարվել է եւ գուցե նաև այս պահին էլ շարունակվում է հարևան երկրում, որ կոչվում է Ադրբեջան։ Հավանաբար հիշում եք ջուղայի խաչքարերի ողբերգությունը։ Մեր լրագրող Անժելան եւս մեկ անգամ անդրադարձել է այդ թեմային։ Ես կառաջարկեի մեր հյուրին, ես այս պահին ուզում եմ նրան ներկայացնել, Սամվել Շահինյան, Երևանի ճարտարապետության եւ շինարարության պետական համալսարանի գեոէկոլոգիայի ամբիոնի վարիչ, բարի լույս։ Միասին դիտենք խաչքարերի մասին սյուժեն, հետո կսկսենք մեր զրույցը։ Սիրով։ Նրանք խանգարում էին, նրանց ներկայությունն այլևս անհանդուրժելի էր, որովհետև նրանք քարեր էին, որոնք խոսել գիտեին, պատմություն պատմել գիտեին, վկաներ էին, որոնք փաստացի ապացույցներ ունեին։ Ռուսական գերիշխանության օրոք 1903-1904 թվականներին ճուղայի խաչքարերն ու տապանաքարերը որպես շինանյութ են օգտագործվել։ 1905 թվականին տեղում դեռ կանգուն էր մոտ 5000 խաչքար։ Ադրբեջանցիները հաճախ են ասում, որ դրանք ոչ թե հայկական, այլ աղվանական հուշարձաններ են։ Սակայն, ինչպես նշում է Ռուբեն Գալչյանն իր հորինված պատմություն գրքում, խաչքարերի նույնիսկ աղվանական ծագում ունենալը 1998-ից 2005 թվականների ընթացքում Ադրբեջանի իշխանություններին չխանգարեց հիմնահատակ քանդել ու ոչնչացնել Միջնադարյան այս եզակի գերեզմանոցը։ Ֆրանսիացի ճանապարհորդ Ալեքսանդր դե Ռոդեսը 1648 թվականին այցելելով ջուղա, իր հիշողություններում հետևյալն է շարադրում. Ավերակ այս քաղաքի պարիսպներից դուրս տեսա մի գեղեցիկ հուշարձան, որը հայերի հնամենի բարեպաշտության վկան է։ Սա մի հսկայական քաղաք է, որ առնվազն կան 10,000 գեղեցիկ փորագրված մարմարյա դամբանաքարեր։ Յուրաքանչյուր գերեզմանի վրա կանգնած է 12 ոտք բարձրությամբ և 8 ոտք լայնությամբ մի ուրույն մարմարե քար, քանդակված մեծ խաչի շուրջ փորագրված գեղեցիկ զարդաքանդակներով։ Քարերի այս հսկայական քանդակը հիասքանչ տեսարան է ներկայացնում։ 2006 թվականի ապրիլի 10-ին Պատերազմի և Խաղաղություն զեկույցի հաստատություն կազմակերպությունը արձանագրեց՝ ջուղայի հանրահայտ խաչքարերից այլևս ոչինչ չի մնացել։
Սակայն ունեցել ենք մեկին, ով ոչ թե խոսքով, այլ իր գործով է փորձել մի մասնիկ, մի տար այս ոճրագործության մեջ փոխել։ Նրա շնորհիվ հազարավոր խաչքարերի 1-2-ը հնարավոր է տեսնել ու շոշափել։ Ուզում եմ մտածել, որ եթե ամեն մի հայ գետ մեկը փրկած լիներ այդ խաչքարերի, այսօր չէինք ունենա աշխարհին ապացուցելու խնդիր, որ վանդալիզմ է տեղի ունեցել մեր մշակույթի նկատմամբ։ Այս խաչքարերը ուղղմամբ Վազգեն Վեհափառի նախաձեռնությամբ եւ հրամանով մի խումբ հայորդիներ անցկացել են սահմանը եւ բերել են ճյուղից։ Ցավով պետք է արձանագրել, որ սրանք միակ նմուշներն են խաչքարի արվեստի, մշակույթի, հայկական մշակույթի արվեստի այն միակ նմուշներն են, որոնք պահպանվել են Ադրբեջանի կողմից կատարված այդ մշակութային ջարդից։ Բողոքներից հետո ՅՈՒՆԵՍԿՕ-ն որոշեց հարցը քննարկել եւ ուղարկել հետազոտող հանձնախումբ, որը մինչ այսօր սպասում է ադրբեջանական կողմից այցի թույլտվության։ Հետաքրքիր է միջազգային կառույցներն ինչպես կանվանեն գեղեցիկը, բարին, լավը չհանդուրժողներին։ Այսինքն ավելի քան 40,000 տարի։ Սերունդներ շարունակ Սյունիքում եւ Ղարաբաղում բնակվող հայ ժողովրդի Y քրոմոսոմների վրա Լոնդոնի համալսարանի մասնագետների վերջերս կատարած գենետիկ հետազոտությունները տվել են արմատական տվյալների 20-25% հաճախականություն։ Ըստ այդ մասնագետների, սա փաստում է այն, որ տեղի բնակչության նախահայրերի առնվազն նույն տոկոսը այս շրջանում է բնակվել դեռևս պալեոլիթի շրջանից, այսինքն ավելի քան 40,000 տարի։ Եվ այսպես եւս մեկ անգամ հիշեցնեմ, ով է մեր հյուրը, Սամվել Շահինյան, Ճարտարապետության Շինարարության Պետական Համալսարանի Գեոէկոլոգիայի Ամբիոնի Վարիչ, այսօր էկոլոգիական խնդիրների մասին կարծես չենք զրուցելու մի փոքր այլ բնույթի, բայց համոզված եմ հետաքրքիր զրույց է լինելու։ Պարոն Շահինյան, այս կերպ կարելի է ջնջել պատմությունը։ Հիմա ստացվել է այնպես, որ հայկական լեռնաշխարհի ընդհանրապես մի փոքրիկ հատվածում ենք մենք մնացել, ուր հուսանք որևէ վտանգ չի սպառնում մեր հուշարձաններին, լինի դա խաչքար, լինի ժայռապատկեր, թե չգիտեմ եկեղեցի ու տաճար, այսքան հնարավոր է ջնջել։ Գիտեք, երբ օտար տարը ներթափանցում է մեկ այլ բիոտոպ, սա էկոլոգիայից գանք, ինչու եմ էկոլոգիայից ասում, որովհետև միշտ ես մշակույթը կարողացել եմ կապել շրջական միջավայրի կոնկրետ էկոհամակարգերի հետ եւ արդյունք հրաշալի է եղել։ Երբ ներխուժում է օտար մարմին կայուն ներդաշնակորցող բնական համակարգում, էկոհամակարգի մեջ, էկոհամակարգ ամբողջությամբ խառնվում է։ Ինքը այդ տարը սկսում է բացասական անդրադառնալ այդ համակարգի յուրաքանչյուր բաղադրիչի վրա, անկախ նրանից կենդանի բաղադրիչ, թե անկենդան բաղադրիչ։ Կարող է օրգանիզմներ թափանցել, նա երկուսի վրա էլ ազդում է։ Կարող է լինել փոթորիկ, տորնադո, ջրհեղեղ, ազդում է բոլորի վրա։ Եվ կենդանի առարկաների, բնության կենդանի առարկաների եւ բնության անկենդան առարկաների, այսինքն թե կենսացենոզի, թե բիոտոպի վրա։ Այդ բազմաթիվ նվաճողական արշավանքներից մնացած իրենց գենետիկական տեսակը մեր գենի հետ համախառնված ապրող այդ էակները, ես չգիտեմ դրանց ինչպես անվանեմ, իրենց տեղում չեն, իրենց ապսեի մեջ չեն։ Դա նույնն է, որ տանը մեծացրած գայլին բաց թողնես, նա արդեն մարդու չի վախենում, նա հարձակվում է մարդու վրա։ Ոչ մի գայլ, որը վայրի բնության մեջ է մեծացել, նա երբեք մարդու վրա չի հարձակվում։ Երբեքը ժամանակի առումով կապ չունի, իսկապես 600 տարի, հա, 700 տարի է։ Ուրեմն 600 տարվա վիրավորանք, որ ինքը կիսով չափ հայ լինելով, կիսով չափ հույն, կիսով չափ ասորի եւ կիսով չափ մոնղոլոիդ, հա, ապրում է մի միջավայրում, որը կիսով չափ է իրենը, բայց իրեն ուզում է տեր հայտարարել։ Եվ ինքը գիտի, որ իր գենի կեսը դավաճանած գենն է, իսկ մյուս կեսը օտար տափաստանների գեն է, եկել լեռներում ծվարել է։ Այս հակասությունների մեջ նա վիրավորված է, նա ինքնահաստատման խնդիր ունի, իսկ խելք չունի, այդ լեզուն հնարավորություն չի տալու երբևիցե գիտություն ստեղծել։ Դե ուժի հետևանքներն էլ տեսնում ենք, անցել է այդ ժամանակները։ Եվ այնինչ որ մենք տեսնում ենք, խաթարված
Էկոմիջավայրում խաթարված էկոլոգիական Արարատի բիոցենոզի տիպիկ օրինակի նորմալ երևույթ են ճակերտավոր, նորմալ քայլեր են։ Ինքնահաստատման համար նրանք պիտի գնան այդ ճանապարհով, որը հեշտ է, տանելի է, չի պահանջում մեծ գիտելիքներ։ Սա է խնդիրը։ Իսկ այնինչ որ կործանել են, անվերադարձ ես կասեի, պարզապես հենց այնպես որպես մշակույթի օրինակներ չեն, հենց այնպես զարդեր չեն, դրանք շատ ավելի խորը, շատ ավելի մեծ երևույթ պարունակող, այսպես ասած, բնագրեր են անցյալից եկած, որոնք վերարտադրվել են անընդհատորեն, անընդհատորեն 3-4 հազարամյակ։ Եվ հիմա մենք զրկվեցինք դրանցից, դրանք հետազոտելուց։ Հարց քանակի մեջ չէ, 6000-ից եւ ոչ մեկը իրար նման չեն եղել։ 10000 խաչքարերը, որոնք նախկինում են եղել, իրար նման չեն եղել։ Նշված տեսանյութում, որ Վազգեն Վեհապարի ժամանակ, հա, եւ նախաձեռնությամբ մի քանիսը բերվել է։ Հիմա ի՞նչ անենք, որտեղից հնարավոր է դրսերից հավաքենք, բերենք Հայաստան։ Դա էլ ճիշտ չէ, չէ՞։ Ես դա բացարձակապես սխալ եմ համարում։ Վազգեն Վեհապարի արարքը էականորեն կարևոր էր, որովհետեւ խոսքը վերաբերվում էր 6-7000 խաչքարից մի քանի օրինակը ցուցահանդեսում ունենալու այդ հրապարակում, Սուրբ Էջմիածնի, հա, այո, հրապարակում տեղադրելու, որպեսզի ասեն այս սրանցից մի 7000, բայց ինչի նման կլինի, եթե օղակ անընդհատ սեղմվել է, մենք ամբողջ մեր պատմական անցյալը հավաքեինք, բերեինք տուն։ Ո՞վ է ապրում թանգարանում։ Մարդիկ ապրում են տանը, թանգարանը թանգարան է, տունը տուն, սա մեր տունն է Հայաստանը։ Խաչերին անդրադառնանք, խաչքարը, հա, միայն հայկական է, հային ամենաբնորոշն է, բայց այս խաչը, եթե քրիստոնեություն ընդունելուց հետո, հա, քարի վրա է դասվել որպես քրիստոնեության սիմվոլ, բայց խաչը միշտ եղել է քարի վրա, չէ՞, գուցե ոչ այս տեսքով, ու հայերը որքան այս բառն օգտագործենք, որքան մեզ են հիշում, որքան մեր պատմությունն են հիշում, խաչերը, կեր խաչերը մեր ուղեկիցն են եղել։ Դուք ճարտարապետության տեխնացու եք, բայց գիտեմ նաև դոկտորականն եք պաշտպանել, որը, չգիտեմ, ընթացքի մեջ է, հա, հիմա ընթացքի մեջ է, պաշտպանված է, ճարտարապետության դոկտոր եք, այսպես ասենք, արդեն, գուցե, չգիտեմ, վկայականը դեռևս պատրաստ կնքված չէ, էական չէ, խաչը ինչ է մեզ համար։ Սկսենք մի փոքր ավելի վաղ շրջանից։ Տեսեք, մենք սկիզբը, ամենասկիզբը Քրիստոսին խաչեցին, 33 թիվ։ Դա վաղ շրջան է, վաղ չի, չէ՞։ Քրիստոսը ուներ բազմաթիվ աշակերտներ, չէ՞, և հետևորդներ, որոնք անմիջապես Քրիստոս խաչվելուց հետո ստեղծեցին այն համայնքները քրիստոնեական, որոնք հետո այդ կրոնը տարածեցին ու նաև հասավ Հայաստան, ու Հայաստանում շատ ջերմագին ու լավագույնը ընդունվեց, մի քիչ չափազանցված այդ ասած աղետային, այսպես ասեմ, պատերազմային նկարագիրությունները Ագատանգեղոսի մոտ։ Մի քիչ ավելի շատ պետք է տողատակում կարդալ, թե ում դեմ էր ուղված դա։ Երբ որ ասում էր ավերեցին տաճարները, նկատի ունեին երևի թե կրակարանները, կրակի պաշտամունքի և զրադաշտական և մյուս հայոց հին բոլոր աստվածների մեհյանները, տաճարները ավիրվեցին։ Չէ, ասի, բագինները ուրիշ հարց են, բագինը դա այն խորշն է, որ մի գառնի չի մնացել ընդամենը։ Բայց գառնին ինչ կապ ունի մեր հնագույնի հետ։ Միհրի տաճարն է եղել, չէ՞։ Դե, դա արևի տաճարն էր, սակայն գառնիով չէ, որ պիտի մենք դատողություն դրանք։ Չէ, այդ մեկն է մնացել դրա։ Որտեղ կարող են նաև Մուսասիրը բերել, Մուսասիրի օրինակը բերել, կամ հիմա Վանալեճի ափին հայտնաբերել են մի շարք նոր տաճարներ, որոնք ընդհանրապես, մի խոսքով, լավ, որպես այդտեղ չխորանանք, եկեք մեր ընդունվեց քրիստոնեությունը Հայաստանում։ Ընդունվեց քրիստոնեությունը, մինչ այդ դուք կարող եք ցույց տալ խաչի կիրառման որևէ երևույթ կամ հնագույն պատմական ակնարկ, որ խաչը եղել է քրիստոնյաների սիմվոլը։
Այդպիսի բան չի եղել։ Խորհրդանիշը եղել է ձուկը, ձկան մասին են խոսել, եւ ձկնորսի կամ հյուսնի մասին են խոսել, եթե ցանկացել են գաղտնագրել Քրիստոս անունը կամ ներկայացնել մարդուն երևույթը առանց դրա։ Խաչը դա մեր հնագույն, արևապաշտական խորհրդանիշներ, որը արեքակն է նկարագրում, եւ այն ձևավորվում էր մի քանի առումով եւ ունի մի քանի գաղտնի իմաստներ։ Դա աշխարհի 4 կողմն է, դա շարժումն է, հետատար շարժում, առաջնային շարժում, դա լուսաբեր այծերից կազմված ինչ որ ֆիգուր է, որը նաեւ մենք կյանքում կարելի է տեսնել։ Այդ խորհրդանիշը, որը մենք խաչ ենք անվանում, դա կենացարի պտուղն է, արեքակն է։ Եվ խաչը, խաչքարը, խաչաձև, տարբեր ֆորմաները, դրանք բոլորը գալիս են կենացարից։ Կենացարը ինչ է։ Կենացարը, մինչև հիմա էլ կենացար է։ Խաչքար, կենացար նույն ազգացողությունն է։ Եվ այնտեղ պետք չի փնտրել ուղղակի կապ քրիստոնեության վարդապետության հետ, բացարձակապես։ Պարզապես շատ գեղեցիկ ձևով այն տրանսֆորմացվել է քրիստոնեություն։ Այնտեղ արեքակ է փոխարեն Սուրբ Հոգու մեկ-մեկ աղավնի են նկարում բան, այնտեղ օձերը 40 գլխանի ներքևից, ընդերքի օձերը եւ ծովծիրանին, երկնքից, որոնք տիեզերքն են կազմում։ Սրանց 40 գլուխները, հիշեք Սասունցի Դավիթը 40 դեղցուն ճուղ ծամ, կամ հայկական ավանդության մեջ 40 ակներ, որտեվ ինքը 40 անդադ ուղեկցում է մեզ, հա, ցանկացած։ Բայց վիշապներին։ Ահա։ Որտեվ վիշապները դրանք նաև ջրերն են։ Ահա։ Եվ կամ բազմաթիվ լեգենդներ, որտեղ վիշապը փակում է ջրի երկը կամ վիշապին սպանում են ջուրը առաջանում, այսինքն երկակիության բնության այդ հակասությունների ներդաշնակության գաղափարակիրն է։ Ինքը ջուրը չի տալիս, ինքը ջուրը պահպանում է, երբ մորթում ես, իրենի ջուր է բխում։ Նույն վիշապաքարերը աղբյուրների ակնթների մոտ, որոնց վրա նաև խաչ էր որոշների, չէ՞։ Այո։ Ամբողջ խաչ սվաստիկալ, ավելի հասկանալի, եթե ասենք։ Հիմա տես ինչն էր հետաքրքիր, մարդը անընդհատ ապրել է այս բիոտոպում, սառցապատումից հետո։ Սրանից 8000 տարի առաջ, երբ արդեն միջավայրը դարձավ շատ ավելի տանելի իր բնակլիմայական պայմաններով, սառույցները վերջնականապես նահանջեցին, հայկական պոպուլյացիան շատ մեծ քանակություն տվեց, աճեց, մեծացավ, արդեն բնական պաշարները չէին բավարարում, եւ սկսվեց նրանց արտիելքը հայկական տարածքից, հայոց լեռնաշխարհից, ու այդ նույն ձեր ասած խաչերը եւ ալիքվող զարդանախշերը եւ օծերի միախառնված զարդանախշը, որ հետագայում սկսեց զարդարել մեր եկեղեցիները, ինչպես նաեւ խաչքարերը, դրանք խաչքարի կողքերից բարձանում են այդ երկու օծերը իրար շաղկապված, մութ ու լույս աշխարհները։ Այսինքն դրանք երկու վիշապներն են, որոնք քաոսից տարանջատում են չարու եւ բարու երկու հակադրությունների ներդաշնակ տիեզերքը, որի մեջ էլ ապրում են մարդիկ։ Այդ ներդաշնակ տիեզերքի կենտրոնում դրախտն է, դրախտում աճում է կենացառը։ Խաչքարնի չէ, պտուղն է, սերմն է, սերմից դուրս են գա, որի մեջ նույնպես իրար միահյուսված են այդ երկու օծերի սաղմերը, երկու գաղափարները։ Այո, գրեթե առանց բացառության բոլոր խաչքարի վրա, չէ՞, խաչի հիմքում կլորը։ Դրանք գալիս են, շրջապատում են այդ դաշտը, որի մեջ հետո տաշվում է խաչ, չէ՞, որի մեջ արդեն կենացառն է։ Կենացառն է սկսվում է 3 վերջույթով, չէ՞, 3 վերջույթներով, որոնցից մեկը կանացի նախասկիզբն է, մյուսը արական նախասկիզբը, եւ երրորդը հիմքում իրար հետ միասին կազմում են աստվածային տիեզերական արարումը, եւ սերմը, որը նաեւ տղամարդկային այդ սեռական օրգանի վերջավորությունն է, ծլում է այդ արարումից, ծլում է, անցնում է արարման պրոցեսը, բարձանում, անցնում է երկրագնդի մակերեսին, այսինքն
այն սֆերային, որտեղ ապրում են մարդիկ։ Ծակում է, անցնում եւ շարունակում է բարձանալ դեպի երկինք։ Դեպի երկնքի ոլորտը։ Հասնում է այնտեղ եւ այնտեղ փոքր մի ոլորտ կա, որ արեքակե ոլորտն է, նորից այստեղ գալիս է այդ տարանջատման կոր գիծը եւ այդ սֆերայի ներսում էլ պատուղն է արեքակը։ Ահա ամբողջը։ Դա կենացառն է, որը նաեւ, նաեւ նկատեված ու մոդել կա, որ ինքը համեմատում է մարդու հետ, նաեւ քրիստոնեական եկեղեցին իր համեմատությունների մեջ կենացառը շատ լավ համեմատում է մարդու հետ։ Եվ իսկապես մեր հնագույն կրոնը իր ամբողջ գաղտնի մաստով հրաշալիորեն տեղավորվել է քրիստոնեական գաղափարախոսության մեջ։ Հակառակ դեպքում մենք անմիջապես չենք ընդունի քրիստոսը։ Դուք ասացիք, նրանք երբ որ այլևս չէր հերիքում տեղը, տարան, չէ՞, խաչը տարան, նախշերը տարան, չէ՞, քաղաքակրթությունը տարան։ Ուրեմն տեսեք, Ֆրանսիայի հարավում կա ֆրանսիական Քարնակ կոչվող տարածքը, Քարնակ է կոչվում, բայց ֆրանսիական Քարնակ, որովհետև կա նաև Քարնակը, գիտեք, Մերցաուր արևելքում, չէ՞, տաճարային շինություններով, հզորագույն բան։ Դրա համար ֆրանսիական Քարնակում կան դոլմենների առելի տարածվածություն, որոնց տարիքը գնահատվում է մեր թվարկությունից առաջ 4-րդ հազարամյակ։ Եվ եթե շարունակում ենք այդ արտագաղթողների ճանապարհով հասնում ենք Մեծ Բրիտանիա, այն ժամանակ Լամանշը չկար, ցամաք էր, եւ սառույցները երբ հալվել դուրս էին եկել, այստեղից գնացածները հասան մինչեւ Իռլանդիա, ստեղծեցին Ստոունհենջը, ստեղծեցին մի շարք բոլորաձև դամբարաններ, որոնք նույնպես տիեզերքի հայկական պատկերացումներն են։ Տեսեք, բոլորը ցած բոլորաձև են, երկու վիշապներն են, որոնք գալիս են մուտքի մոտ, մուտքով ներս ես գնում, ներսում քառակուսի գերեզմանաթումբն է, գերեզմանն է, քառակուսի արկղային թաղմամբ, որի մեջ պտուղն է, որը արդեն սերմի տեսքով է, բազմաթիվ թաղումներ են, չէ՞, եղել, որ գտնվել են այսպես կծկված սաղմի տեսքով մարդուն, նա նորից նորից հանգուցյալին, նոր սկզբի, այո, հանգուցյալին պտուղը նորից, այսինքն մարդը տիեզերակենտրոն է եղել, իսկ սկզբանե մեր հավատքի մեջ ամենաբարձր արարածը, ամենապատվելին ու պաշտելին դա մարդն է եղել։ Հիմա գանք մեր կենտրոնագմբետ, ոնց կուզեք, Երբեմն ես ինձ զրուցակիցներին ասում եմ վտանգավոր մարդիկ են, որովհետև մենք կարող ենք անվերջ զրուցել, չհասկանալով, որ մեր եթերային ժամանակը սպառվել է, թեման անսպառ է, իսկապես թեման անսպառ է։ Ես մեկ անգամ հիշեցնեմ, որ մենք տաղավարում զրուցում էինք պարոն Սամվել Չահինյանի հետ, մարդ, ում հետ կարելի է իսկապես երկար զրուցել ու շատ բան սովորել, դե ինչ, մենք կարծում եմ առիթի դեպքում էլի կհրավիրենք ու էլի հետաքրքիր թեմաներ կարծարծենք։ Բայց ոչ առավոտյան, այլ կանչում։ Շնորհակալություն, իսկ մենք շարունակում ենք ծրագիրը։ Զանգերդ մարդկության համար լի են գործերդ բարության անմար, հայի խիղճն ես դու, կանչն ես Սուրբ Հոգու, սրբավան ես հայության, հին են վանքերդ իմ վաղարշապար, ով ծոնվա դույսն է հավիտյան քո մագաղաթի գրապարը ոսկե Միացնիմ Սուրբ Անգրվան, Հայաստան աշխարհի Սուրբ օրան, ա
ամյա մտքի լույսի տաճա Վեր խոյացած կամարներով կերտված Եվ դարերի վեր բաց երկնքի տակ Թանգարան ես նոր օրյա Վեհն զանգերդ մարդկության համար Չնես դու, կանչնես սուր փոքու, սերպավայնես հայության։ Դարերի մեջ կոված միացտիմ սուր պանգրվան, խաչերից վերհարնած սերպալույս իմ խորան։ Խաչքարը պարզապես քարե խաչ չէ, այն հայերի գեղարվեստական խորհրդանիշն է, դրա վրա դրոշմված է գեղարվեստի հայի ճաշակը, գեղեցիկի նուրբ զգացողություն է և ինչ-որ չափով նաև այդ ժողովրդի պատմությունը, վերցնում են խոշոր մի քարե բեկոր և այն դարձնում ասեղնագործ գորգ, պարտեզ, երկ։ Միցոս Ալեքսանդրոպուլոս, ժամանակակից գրող, գրականագետ։